Նոր սկսելով այս աշխատանքը, սկզբում ունեմ շատ կասկածներ ու մտավախություններ, չունեմ փորձ, բլոգ, լսարան ու ոչինչ, անգամ չեմ հավատում ինքս ինձ, բայց միաժամանակ վստահում եմ այն գեղեցկուհուն, ով առաջարկեց այս հրաշալի աշխատանքը։ Սկսում եմ սխալներով, կասկածներով, բայց մեծ ցանկությամբ, չհանձնվելու կարողությամբ ու սովորելու մեծ եռանդով։ Այդ ամենին համատեղ ընտանիքը, շրջապատս նույնպես ինձ փորձում են շեղել իմ նպատակից, ասում են, որ ինձ մոտ չի հաջողվի, խաբեություն է կամ ես չունեմ այնքան հմտություններ իրականացնել իմ նպատակը։ Նրանց խոսքերի շնորհիվ ես ավելի ու ավելի եմ ուժ ու եռանդ ստանում և փորձում եմ առաջ գնալ։ Փորձեցի քիչ լսել, մտածել և որոշեցի շատ գործել։ Հիմա ես այլևս չեմ վախենում ու լավ գիտեմ, որ ես ավելին կարող եմ անել։ Այս աշխատանքը ինձ համար բացում է լայն հեռանկարներ ու հնարավորություններ։ Այստեղ չկա խիստ ռեժիմ, ղեկավարներ, ստիպված չեմ լինում շուտ արթնանալ և վազել աշխատանքի։ Բախտի քմահաճույքին չեմ թողնում ընտանիքս ու չեմ էլ լսում ղեկավարների նկատողությունները։ Աշխատում եմ տանից, ինձ հարմար ժամերին, ընտանիքիս հետ անցկացնում եմ հաճելի ժամանակ և վայելում եմ երեխաներիս հաջողությունները։ Այս աշխատանքը փոխեց ամեն ինչ իմ կյանքում, դարձա ավելի վստահ որոշումներիս մեջ, ինքնակրթվեցի ու ամենակարևորը՝ ունեցա սեփական բիզնես զրոյից։ Ուրախ եմ, որ օգնում եմ ինձ նման շատ կանանց, դու էլ կարող ես անել դա։ Կիսվիր մեկնաբանությունում, քեզ ի՞նչն է ետ պահում սկսել աշխատել։